հայ գեղանկարիչ, լուսանկարիչ, բանաստեղծ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ Սամվել Սևադայի տարբեր տարիներին արված աշխատանքներն են։ Ասում են, որքան էլ տիրապետես նկարչական հմտություններին, ունենաս գեղագիտական ճաշակ և սեր արվեստի նկատմամբ, միևնույնն է, պետք է ծնվես որպես նկարիչ։ Սամվել Սևադան մանկուց էր սիրում նկարել։ Շատ փոքր էի, երբ սկսեցի նկարել, նկարչական այդպես առարկաները շատ չկային, թուղթ տետրեր, քերիս որ գալիս էր մեր տուն, գունավոր մատիտներ էր բերում, ինքը նկարում էր այն ժամանակ, ես էլ նայում էի իր նկարազներին, նկարում էի, հետո ինքը շատ հավանեց ու մորս ասեց, տղետ նկարիչ կդառնա ասեց։ Նկարչական դպրոցն ավարտեցի, դպրոցն էլ հետո ավարտեցի, առաջին անգամ եկա Երևան և հանրակացարանում էի ապրում ու նկարում էի։ Նկարելն իր համար կենսական պահանջ էր, միայն թե համապատասխան պայմաններ չկային, բայց նկարիչն այդ մասին էլ հոգաց, գտավ լուծումը։ Միտքս աշխատացրեցի, մոտեցա հանրակացարանի պարետին, խնդրեցի, որ մի տեղ տա, ես նկարեմ, այդ հարկում երկու հատ աղջիկների զուգարան կար, ասեց արի մեկը փակենք, մեկը երկու հատը շատ է, մեկը տամ քեզ, այնտեղ նկարի, եթե կուզես, այդ է մեր պայմանները, ես էլ համաձայնվեցի, ծիծաղի առարգա էի դարել, բայց պետք չէր։ Եվ ես աշխատեցի, մի տարի անցավ ցուցահանդես արեցի անհատական, ու դրանից հետո արդեն ես ինձ խոդոժնիկ էի զգում տենց։ Սամվել Սևադան անհատական ցուցահանդեսներ շատ է ունեցել։ Եկավ մի շրջան, երբ նրա ստեղծագործությունները սկսեցին նաև նահանգներում պարբերաբար ցուցադրվել։ Այնտեղ ապրելու տարիներին ստեղծեց նկարչական առաջին հայկական դպրոցը։ Կարճ ժամանակ անց 50-ից 60 աշակերտ ուներ։ Սկզբում բոլորը հայեր էին, իսկ հետո խմբին միացան նաև մեքսիկացիներ, չինացիներ և այլ ազգերի ներկայացուցիչներ։ Դեռ նահանգներում էր, երբ սկսեց նաև լուսանկարչությամբ հետաքրքրվել։ Համաշխարհային այդպիսի մի լուսանկարչական կոնկուրս էր, որի թեման ինձ շատ դուր եկավ, և ես որոշեցի ես էլ մասնակցեմ։ Ու մի հատ այդպես սովորական ապարատ ունեի, դրանով նկարեցի ինչ-որ մտածել էի, և ուղարկեցի այդ կոնկուրսին, այդ կոնկուրսում իմ նկարը երկրորդ մրցանակ շահեց, շատ ոգևորվեցի դրանից, բավական ժամանակ լուսանկարչությունը ինձ տարավ։ Սամվել Սևադային Երևան բերեց Վանո Սիրադեղյանի որպես Երևանի գլխավոր նկարիչ աշխատելու առաջարկը։ Վարպետը եկավ, իր փորձը նոր սերնդին փոխանցելու նպատակով նկարչական դպրոց հիմնեց Աբովյանում, ապա նաև Երևանում, հենց իր արվեստանոցում, որտեղ ապրում և ստեղծագործում է։ Միասին երեխաներին սովորեցնում ենք նկարել, ոչ միայն փորձում է նկարել, սովորեցնել, այդ որպես ճիշտ մարդ է մեծացնում, ճիշտ ճաշակ է սերմանում նրանց մեջ։ Ընդհանուր պլան վերցրեք ամբողջ եկեղեցու պատը, որ այս կամարով բանով կարդացվի էլի, կիսատոները շատ լավ ընդգծվում են, ձերքերդ մի քիչ չացրու, ահա։ Պարոն Սևադան ուսանողների հետ մի էլ կարգի ընկերական մարդ է, շատ հոգատար, երբեք այդպես հոգատարություն երևի ես չեմ տեսել դասախոսների կողմից։ Այդպիսի դաս չկա, որ մենք ինչ-որ նոր տեղ չգնանք, չբացահայտենք, չլուսանկարենք։ Իր ուսանողները պետք է միշտ լավագույնը լինեն, ու ինքնը հենց տենցանում, որ լինենք մենք լավագույնը ու նաև լավ մարդ մեծանանք։ Հիմնականում ես պահում եմ ռոմանտիկ մոտեցումը, այդպես իմ խառնվածքն է, անկախ դրանից ես վերացականն եմ նկարում, աբստրակտ կամ ասենք նկարում եմ դիմանկար կամ կոմպոզիցիաներ եմ շատ սիրում նկարել, մենակ բնանկար չեմ նկարում, որովհետև բնությունը կատարյալ է, անհնար է, իրան իրանից լավ նկարել։ Սամվել Սևադան սիրում է արվեստը, սիրում է նկարել, գրել։ Քնիր, սիրտիմ, քնիր, փակիր աչքերը, դու քնիր։ Ուսանողներին էլ նկարելուց զատ սովորեցնում է միշտ կարդալ և սիրել գրականությունը, այնպես ինչպես ինքներ անում։ Դուրը փակիր ներսից, գլուխը դիր կրծքիս, արի հանգիստ քնենք, ես քո սիրտը չունեմ։ Մեր տունը գրադարան էր, հայրս ճիշտ է, միլիցիայի աշխատող էր, բայց սիրում էր կարդալ ու ինքը գրքեր էր բերում, իսկ մենք 5 երեխա էինք, 5-սեր կարդացող, այդ գիրքը, որ մտնում էր մերցում, մի շաբաթից հետո արդեն այդ գիրքը տանջված
որովհետև իրար բարսի տակից փախսնում էին, կռվում էին քրքերի համար, շատ հավես էր։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սամվել Սևադան Թեքեյան ոսկե հրեշտակ եւ այլ մրցանակների դափնեկիր է։ Հայաստանի Հանրապետության նկարիչների լուսանկարիչների միության անդամ է։ Այսօր էլ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանում դասախոսում է։ Առաջիկայում էլ Միացյալ Նահանգներում ցուցահանդեսի է պատրաստվում։ Մտածում է այս անգամ նաև իր ուսանողների աշխատանքները տանել իր հետ։ Ստեղծագործական նորանոր ձեռքբերումները եւ գեղեցիկ անակնկալները դեռ արժևում են։